Գիշերվա ժամը 4-ն է Երևանի ժամով։ Ամբողջ օրը հետևել եմ ընտրություններում, թե ինչ ա կատարվում, ոնց ա ինչ ա լինում։ Մի երկու բառով ասեմ, ինչ եղավ, հարգելիներս։ Ուրեմն մասնակցեցին 1 միլիոն 400 հազար մարդիկ, ովքեր գնացին ընտրատեղամաս ու քվեարկեցին, ում թե իրանց ձայնը կտան։ Էս Շուստրիները, Նիկոլները տեսան, որ ընտրատեղամասում են իրանք շատ ձայն հավաքել, այդ տվյալները իրանք ցույց տվեցին, այնտեղ 100 հազար ձայն միայն ցույց տվեցին, 10%-ը, ու ասացին, всё, մենք 50 քանի տոկոս ձայն ենք հավաքել, մենք վարչապետ ենք։ Հելան մի հատ ասուլիս տվեցին, ու всё, իրանց հռչակեցին վարչապետ։ Ախպեր, բայ մնացած էլ մի հատ ցույց տվեք, 10% էլ դուք բան արեցիք, բայ մնացած է։ Այն մնացածն էլ սկսեցին ցույց տան, արդեն որ այն մեծ քաղաքներ սկսեցին մասնակցել, իրանց ձայները դուրս եկան, սրանց իջավ, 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 հենց արդեն պիտի 50-ից իջներ, տորմոզ տվեցին, 300 հազար ձայն են всего лишь ցույց տվել։ Ու всё, մնացածն ասին մենք առավոտը ժամը 9-ին։ Թե ուզում եմ մինչև առավոտը ինչ կնկարեն, ինչ մեզ ցույց կտան, այդ արդեն առավոտը կիմանանք։ Հիմա Սամվել Կարապետյանը դուրս եկավ եթեր, ասեց, որ, в общем, սրանք ուզում են մեզանից իշխանությունը վերցնեն, մենք ձեզ առավոտը ռեալնի թվերը ցույց կտանք, թե ոնց ինչ ա եղել։ Հիմա նայեք, ես էլ եմ ասում, հարգելիներս, միակ ոնց որ ելքը էդ ա։ Ամեն տեղամասում ինչքան մարդիկ կան, չէ, վստահված մարդիկ կան, տարբեր ընդդիմադիրներ, մի հատ սենց հավաքվեն իրար գլխի, այդ իրանց մի հատ այդ գրված, որ մեկն ասի մեր մոտ էսքան ՔՊ-ն հավաքեց, այդտեղ էսքան մարդ էս հավաքեց, մի հատ ընդհանուր, մի հատ իրանք իրար հետ նստեն, գումարեն, հանեն, բազմապատկեն, տոկոսի բերեն ու մի հատ տեսնեն, թե ռեալնի ինչքան ա ձայն հավաքել էս ՔՊ-ն ու առավոտը ցույց տան, որ հանկարծ առավոտը չելնի ՔՊ-ն ինչ ուզենա նկարի ցույց տա, ասի, դե մենք 52% ենք հավաքել, ձեզ էլ մանր մունր սենց վերցրեք, ով ինչ կարաք, կգաք ազգային ժողովում, պարգևավճարներ կստանաք ու տենց կեթա կգնա։ Ես խնդրում եմ, գիշերը մի քնեք, ընդդիմադիրներ, նստեք ու մի հատ ռեալնի գրեք, թե ով ինչքան ա ձայն հավաքել։ Դա դժվար չի, դուք այնտեղ բոլորդ գրում էիք, ով ինչքան հավաքեց, որ մի հատ սենց ամեն տեղ, որ իրանք չկարանան պրոստը ինչ-որ մի բան նկարեն։ Ու հանկարծ չփորձեն ինչ-որ ստեղ խաղեր տան, էսի Մակրոն բան ստեղ խաղացնեն։ Ձեր ցավը տանեն, բան չի մնացել, մի հատ էլ այդ կռվել են սրանք։ Հիմա պետքա մի հատ դրանց թվերը պետքա ցույց տալ, ռեալնի թվերը, որ սրանք նոր հասկանան, որտեվ չի կարա տենց բան լինի, ժողովուրդ ջան, որ հայը գնա սրանց ձայն տա, չի կարա տենց բան լինի։